Քեզ հետ ապրիլը դժվար է այնքան, ապրիլ առանց քեզ, լոկ անկարելի։ Ինչպես ես լուծեմ հանելուկ այս, ինչ պատասխան տամ սրտի սարցումին։ Կսեն թե սերը չունի հարցումներ, լուր հետևորդ է իր ճակատագրին։ Եթե սիրտը մտածել կրնար, կյանքը կդառնար ավելի արդար։ Այսպես իմ սերը դարձուցած շղթա, վիզես անցուցած տված եմ քեզի, ով իմ խենթ սիրո, դու խենթ դատավոր, կամ քակե շղթան, և կամ խեղտեզիս։